Ձեզ. Ես այսօր քաղեմ երկու խաղ, FIFA Mobile եւ Gangstar New, չգիտեմ ինչ, անունը չեմ հիշում։ Առաջինը սկսենք երևի Gangstar-ից։ Այս Gangstar-ը լսել եմ, որ ինքը միսիաներով խաղա, պետք է միսիան ես։ Եթե գոնե այս վիդեոյի տակ հավաքվի շատ չեմ ուզում 10 լայք, դուրս գա Vice City, գտա Vice City-ն, որի մեջ մենք անելու ենք միսիաներ, դամար լինում ենք 10 լայք, հավաքում ենք այս վիդեոյի տակ, որպեսի լինի թազա վիդեո, սպասենք միջով այսը բացի, 60%, 61%, ըհն, բացեց, ստեղ ինք ասում ասեք քանի տարիքան է, ես գրում եմ 20, որ բացի, ըհն, բացում ա, ասեմ, որ ես ես խաղերը վաբշե չեմ խաղացել, առաջին անգամն եմ խաղալում, բայց իրամ վիդյոն տեսել եմ էլի ես YouTube-ով, դենանք լավ խաղա թե չեմ, ես նեմ, որ այս մարդ ինչ-որ բան է գողանում, Somebody's got good taste in math. You know, I don't do stick-ups that often, being an awesome street racing promoter and all. But this one's different. All we gotta do is get enough cash to start setting up a gang. Այս աղջկա հետևից պիտի թանք, դենանք ուրա տանում. Բազելով մերի. Մարդիկ ես ես ճլորած, չպում ես է, սիրմ եմ սպամ ես, ես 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 ես, որոշ փոխերը պրում ես, You are not getting away with our payroll, buddy. Սրան սպանիք, ու մետ կոգանք նստենք ավտոն, ստե ավտոն ուրա ենցվում, ես հեմ դեմ ես մասկեքում ես աղջիտ մետ աղեմ, ճակս դուք, կաս գնացիք, ասեմ, որ ես խաղերի մեջ չելուց շատ պատ եմ, դաղ չէ պիշում, բայց երկան ուգյան։ Այսօր կանենք ընդհամենը սրանից մի միսիան, ու կմտնենք ֆուտբոլ, ասպեմ, ինչ էր եմ, FIFA Mobile, հա։ Ենք ես ուրը տանում ես ես գիտը, այսը վայթեմ ստեպ պետք է ինչ-որ տեղ է թանք հետ ոնդուց ինչ-որ տունը, պտի մտնենք ընտե մարդու անինք պատվալից, աստե կրակոցի է հետում ճիշտը, ստե կրակոց եկանք մենք, բայց ես բանը չի արը, չետեք պտքի է, չես, որ խաղերը ինքը անում ա ինքը մեծ, ես պտնում չմանը ինքը անում ա, հարա ուղ ա, ուրի զենք չմենք, ավում պտիք չենք, ասեք ու մտցենք եսի, ուր մասկին հանենց, դեմքը չենք փոխրես, իլավնը,
լավ, հիմա մտենք FIFA Mobile, այսի կիսա թողենք, այսը FIFA Mobile, եթե լինի, ասեցի ես չէ, լինելու է Vice City, FIFA Mobile-ը չում խաղացել, Եգեր ես ասես, ասես նկարի FIFA Mobile, շեցի FIFA Mobile նկարեմ, ու Gangstar, ընդե մի հատ է Gangstar կա, եթե այդ Vice City վիդյոյի տակ հավաքվի 100 լայք, դուրս կգա արդեն, չէ է ասում, մի հատ ուրիշ Gangstar էլ կա, Gangstar Vegas, Krimes, այդ էլ աշալ դավ խաղը, խաղա, այդ դրապես, տեսնեք ես ինչ ասում, դրեմ ես ինչ էր, ավայ մի բան արեցի, Play Games, չգիտեմ ինչ եմ անում, ավայի բան եմ սխում, ուտե վապշե չեմ խաղացել ես խաղա, Quest, չգիտեմ, մի բան կպործենք, Facebook-ում գրանց վաշյան, դրա մար Facebook-ում չեմ արել, դրանք էսի կրնեին, չեմ խում, որսեմ խաղել զիրի իր բացում, name ես, Սմբատ, ոնց հրեմ, զրո, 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 ինչ որ, լավ, չեղավ, 11, այսը չեղավ, լավ, գեյմինգ, դեմ ես ինչ պտի անենք հապշտը, գներեք, որ սենց բակի լեզվեմ անխոսում, սենց ասաց, ուայքի որ նոր յութուբեր եմ, այդքան սովոր չմ էլ եմ, ալը որ, սոր մի քանի ետ վիդյու եմ գցել, մենաց, այսոր էրիկ մի քանի ետ վիդյու եմ գցել, նայմ ասում ժո� համայրը վաղ էր է, սի վաղը վիդյոսը համայրը, ստե պարապունքներին այթում, մեր կատ պարապունք պտի անենք, մի, լավ էի խապում, ասեմ, որ ես իրականում էլ եմ վուտբոլիս լավ, լավ կարում եմ խաղամ, խապիտը, ասեք, ուրախությունից մերը ես նավ, մի հատ է անենք ու արդեն անջատեմ վիդյոն, որտև արդեն համայրա 9 ռոպեյա սույց եմ տալիս, մի հատ է պարապունք ու վսյո, մենք տերենք ինչ ասի, ասում ինձ են Gangstar-ը լավ դու ասեք իրա, այս FIFA Mobile-ը ես վատը չի, որ խաղացի, ասեն ես կիչ դուրս է կավ, ես իշտի անենք, համ, դի պաստամ, սի սրան հիմա, համ, սխը չի վերկանում, ոպ, Եվի մեկը մեկին պաստում, ենի կողխպի, դրենք պրծանք եսի, լավ, այսքնը վավարտում եմ վիդյոն, չմորանակ դրեր 10 լայք, որպեսի լինի Vice City-ին, Vice City-ի տակ չմորանակ դրեր 100 լայք, որպեսի դուրս կա Gangstar Vegas, այսքնը, կանդիբենք աջորդ վիդյոյում,